Լիքը բարևներ ձեզ, հա, սպասում ենք մինչև Добрый день, հա, մի քիչ այտենց ռազմինկայոտ լայվ եմ ուզում անեմ, ողջույններ ձեզ, որովհետև ազգային ժողովն եմ sorry, դիտում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի հայկական փոքրամասնության ներկայացուցիչների պայքարը թուրքական խունտայի կողմից օկուպացված ՀՀ օրենսդիր մարմնում, հա, սենց բարևներ ձեզ, բարևներ ձեզ, շատ բարևներ ձեզ, մերսի, որ միանում եք, սպասիբը Ռանջան, մերսի, շատ ողջույններ ձեզ, ողջույններ, միացեք, ես գիտեմ, որ ի տարբերություն մշու աղջիկ բարև այդե ջան, ի տարբերություն մշու աղջիկ էջի, այս էջի վրա, այսինքն այն էջը կարող են այտենց ամերիկացիներով հավաքվեն փակեն, բայց այն էջով երբ որ լայվ էի անում, բոլորը ստանում էին ծանուցում, որ լայվ եմ մտել, իսկ անձնական էջերը չեն կարողանում փակել, ավելի դժվար է, բայց այստեղ կարող են այդպես ներազդել այդ ծանուցումը ուղարկելու ֆունկցիաների վրա, ինչի հետևանքով շատ մարդիկ չեն ստանում, այնպես որ եթե գիտեք մարդիկ, ովքեր վստահաբար դիտում են իմ լայվերը ու այստեղ չեն, մեր աղբերություն ընկերությունից, Messenger-ով ուղարկեք, անպայման չի ձեր պատերին կիսվեք, ուղարկի նրանց, ում հետաքրքիր է, գոնե թող այսպես իմանա, որ լայվ էի մտել ու ինչ-որ թեմայից եմ խոսում։ Ուրեմն շատ բարև ձեզ, ուզում եմ ազգային ժողովում այսօր ազգային ժողովի փոխնախագահի ընտրությունների թեմայից խոսել։ Մինչ այդ, ուրեմն ես տեսնում եմ, որ մեր Facebook-յան, ոչ միայն Facebook-յան, քանի որ մենք բոլորս ես շատ ավելի վաղուց եւ շատ մարդիկ շատ ավելի վաղուց, իսկ արդեն բոլորս նոյեմբերի 9-ից ի վեր իսկապես որպես նշաձող դրել էինք թե ցույցերի ընթացքում, թե չարաբաստիկ ընտրությունների ընթացքում եւ թե հիմա, այսինքն ամենաօրակարգայինը դա դավաճանական կապիտուլյանտ եթիմ հայվան թուրքական խունտայի հերացումն է իշխանությունից ուրեմն այդ ծրագրի շրջանակներում մենք որպես իսկապես հայեր աշխարհի որ մասում էլ որ բնակվելիս լինենք ուշի ուշով հետևելու ենք առանց հուսահատվելու առանց իրար վրա աղբ թափելու եւ այլն այս հայերի մասին է խոսքը այս հատուկ եմ նշում որովհետեւ այսօրվա ազգային ժողովի նիստերի փակումը կատարվեց խոշորագույն եղջերավոր Ալենի կողմից, որը նաև մանր կճղակավոր է միևնույն ժամանակ, հետաքրքիր համադրություն, այնպիսի հայտարարությամբ, որ կարծես թե ինքը տենց ասում է մինչև մեզ ինչ-որ բան ասելը կամ քննադատելը, մինչև մեզ որպես թշնամի վերաբերվելը, անպայման հասցեագրեք թուրքերին, մի մոռացեք, որ թուրքերն են մեր թշնամի, թքեմ քո լիքը հին հունարեն բառեր, լիքը հին հունարեն բառեր, անասուն, դու, են որ սովորաբար նորմալ մարդկանց ասում ես քանի գլխանի, քանի կոտոշանի ես, որ այս ամբողջ պատերազմը ծրագրավորված կերպով դուք թուրքերով բերեք մեր գլխին ու դու այսօր հիշես ազգային ժողովում, որ ակազիվիցա դու հայ ես, դու անասուն ես, հասկանում ես, հեյվան ես, Ղուրանը քո մասին խոսում է, հեյվան, հայերը մեր աստվածաշունչը խոսում է քո մասին, որ ես անասուն, դու ում թուլեն ես վապշե, որ այսօր հանգարց հիշել ես, որ դու հայ ես, անասուն, Էրդողանի բարձր հովանու ներքո անցկացված ընտրությունների հետևանքով բախտի բերմամբ թե պատահմամբ այն ագրավն ես այդ առակի ծառի վրա նստած մի կտոր պանիր է այդ աննասուն կտուսներիդ մեջտեղը ընգել ու թուրքը աղվես ծառի տակ կանգնած քեզ դիրիժիրովեթի անում երբ կռաս այդ աննասուն լոշտո բերանովդ որ այդ մի կտոր մի թքյա պանիրը որ զղտկվում եք տնով տեղով ամբողջ ցեղով Անգնի բերանից որ հասկանաս որ սոված շուն ոնց եղել ես այդպես մնացել ես Այս է նախաբանը լայվը նվիրվում է խոշորագույն եղջերավոր եւ մանրագույն կճղակավոր եթիմի շանթուլին որը ազգային ժողովում նախագահ վերընկած Մինչ դրան անդրադառնալը ես ուզում եմ իմ սովորական disclaimer-ը անել Այսինքն, քանի որ ինքը թուրք է, քանի որ ինքը սաղ թուրքական խունտ է, դուք այդ 71 վեշերով, դուք ուսապարկել չեք, ուսապարկ է ինքը տենց գործանող տարր է,
Դուք այդ եզի թուլեկով այդ թուրքական այդ խունտա մեջլիսով անասուններ Ալիևի ու Էրդողանի ու դրանց հետև կանգնած Յետիմի թուլը ԱՄՆ կովի հայվան դեսպանուհու ու այն կողքի թիքա LGBT տրոշը ճակատներին կպցրած բրիտանական դեսպանատան շնորհիվ եք դուք իշխանության Յետիմի թուլ եք ու դուք այդ որ ասում ես հայ ես Յետիմի թուլը ու որ իբր ժողովուրդն է քեզ ձեր տվել Յետիմի թուլը Ամբողջ հայազգը, որ կոնամա յետիմ թուլեկի 6 դարյա հնության պատճառով 12 միլիոն է մնացել, այդ 12 միլիոնի մեջի 6.5%-ն է ձեզ իր արևին ձեն տվել, իրականում Էրդողանի բարիվուն իմաստով արևի, թուրքական, հա, կզլ էլմեի կարմիր խնձորի միջոցով ես դու մնացել իշխանության, անասուն, Որտև կա, այդ ձեր նման յետիմի թուլեկի սելջուկ թաթարական ապսպատակություններից իվեր, տիպը լիգիտիմ մենք մեզ մանդատ, մեր պողպատի մանդատ են տվել, որ մենք յաթաղանով իրենց մորդ ենք բան, կա ատենց լիգիտիմնեստ, ու կա понятие справедливости յետիմի թուլը, ու понятие справедливости չի փոխվել, էտա հայ է, որ դու ասում ես մենք հայ ենք բան, էտ հայը, Իմ ներսն է էպվում 3 տարից, քո նման լապարաշ վերան յետիմի թուլ են քաղաքում մանա գալու, ասում չգիտեմ ով Աննա Աբրամյանը, մենք իրա լայվերի չենք նայում, հա, նոսունի թուլա, որ հանել էր ինձ Գագիկ Սողոմոնյան, կամ որ եկել էր ստեղ արգումենտացիաներ այդ Մոսկվայում, օրենսդիր մարմնում ներկայացնելու պատերազմի օրերին, որ տակդ լցրած վախեցած պաղկված էր Մոսկվայի քուչեքում Իմ լայվերում հնչած արգումենտներ օգտագործում ռուսների հետ, որ փորձեր մի բան կպցնել, անասուն, բայց ոնց քեզ են վաղ չեմ վստահել, հիմա չեմ վստահում, չեմ վստահելու են յետիմ անասուն։ Թքեմ ձեր լեգիտիմության վրա, ձեր ընդունած օրենքները ես մշեցի ասում եմ, որ դու թուրքին դայախված եղջերու ես, հասկանում ես, այն հետևից գրկված կոնկրետ ու բաց չթողած, ու դու մինչև հիմա հաճույք ես ստանում։ Ու դու մնաց հոիդայի հասցեին յետիմություն հաչաս, ինքդ քեզ դարձնելով վերագրելով հայ, անասուն, դու հայ ելներ, ինքդ քեզ գյուլել էր հիմա, կերստ է ջղայնիկ դնող ֆեյքերի մասային, կեր է ջղայնիկը զղտկվի, քանի հետևիցը թուրքը գրկած քեզ են բանից անում։ Սուտասան շան թուլեք, Ուզում եմ վերլուծականով խոսամ, մենակ այդ անասուների, այսօր դրել եմ ինքս ստիպել եմ, նստեմ ազգային ժողով նայեմ։ Ծերից ծեր, որտև հնարավոր չի յետիմի թուլեկին լսել։ Հիմա, մենք քանի որ այս թուրքերին վերաբերելու ենք որպես թուրքեր, մենք հատկապես նրանք ովքեր հենց ձայնը տվել են երկու միակ պրոհայկական դաշինքներին, Հայաստան և Պատիվունը, հարգելի Հայաստան ջան, Հարգելի պատիվ ունեմ ջան, մենք ձեզնից ենք ակնկալում համազգային փրկությունը, ոչ ավել, ոչ պակաս, ու դրա համար տրամադրել ենք բոլոր ձեր համար անհրաժեշտ պայմաններ են, որ սենց ընտրություն է ուզում կյանք սիրտը չնայած ինձ ասում էր բռնեք դրա մաման այն բանից անեք, բայց եկանը չէիք բռնում, ջահաննամ գյոր գնանք ընտրությունների։ Հիմա մենք ընտրություններից հետո էլի ձերն ենք, դուք է մերն եք, Никуда не денешься. Որտև մեր թիրախը մեր հայրենիքը փրկելն է։ Ու այդ շրջանակներում մենք որ տեսանք ժամանակասպանություն, մենք որ տեսանք սխալ մեթոդներ պայքարի ու մենք քորչ ենք տենում ենք ու այդ իրավունք ունենք ասելու, մենք ձեզ կքննադատենք։ Հիմա սրա հետ միասին կան ուժեր Օրինակ Սորոսա վճար արտախորհրդարանական իրանց արևին ընդդիմություն, ասենք ինչ որ են ոնց է պիֆիկ անթրոպոս, ով է, այդ նախնադարյան կապկանման կենթանի, որ ասենք Դավիթ Սանասարյան յետիմ շուննը, կամ Սորոսի ծռերը, որ այս անասունների հայվանները օգտագործելու են այս առիթը, որ տիպը մենք ընդդիմություն ենք քննադատում, որ իրանք էլ յանեմ թե այդ պարավոզին միանան, կամ որոշ այլ ուժեր, դաժե կարող են մեր շարքերում։ Հիմա, ընդդիմություն ջան, մեռնեմ ես ձեր ջանին, թոք ջգարին, երիկամներին և մնացած համապատասխան կենսական օրգաններին, որին որս թվում ուսում նայմ ձեր ուղեղն է։ Եվ որ իմպես մարդիկ ձեզ ոչ թե քննադատում են
Այլ ասում են որտեղից է սկվազնյակը, իսկ արաբերենով ասում են որտեղից որ քային փչում է, այդ դուրը պետք է փակես։ Եվ որ տենում եմ ուրիշ տեղից եք դուրը փակում ու սկվազնյակը փչում է, ու դուք ասում չէ մեռնեմ ջանիդ մատաղլնեմ քեզ, այդ ճիշտ դուրը փակի։ Դուք ինձ չպետք է եղանեք, պետք է վերցնեք ճակատս պաչեք, որովհետև ոչ ես շողոքորթում եմ, ոչ ես սխալ բաներ եմ ասում։ Ձեզ հարմար բաներ, այլ բան, որը մեզ բոլորիս լավ է լինելու։ Որ լավ բանը կոչվում է համազգային պայքար ընդդեմ թրքական խունտայի։ Ու շատ հաճելի է, որ մեր խմբակցությունների, մեր դաշինքների ներկայացուցիչները մեկը մյուսի հետևից ամբիոնում բարձրանում են ու հիշացնում են։ Այդպես է պետք է հայ հիշացնեք։ Ինչի համար ենք մենք ստեղ հավաքվել։ Հա հիշացնում ենք, որ բուն թիրախը եթիմ շների հավաքածուի հեռացումն է։ Հիմա դուք կասեք դուք քաղաքակիրթ ձևով եք պայքարում այս կողմ այն կողմ, այդտեղ մենք տարաձայնություններ ունենք, որովհետև Թուրքիայի հետ քաղաքակիրթ չի կարելի։ Ձեր առջև թուրք է։ Թուրքը նստել է ազգային ժողովի նախագահատուրին, ասում է հայ եմ, դու թուրք ես, դու թրիկ ես, արա։ Անասուն եթիմ։ Այն 5000-ից ավել տղեկ ունտիվը չեք ասում։ Մատաղեն կողոքո էրատույապաշտ եթիմ թուլեկի ու եթիմոյի թուլեկի համար։ Ով է լոլուն, վապշե ով ես դու աննասունի թուլա, որ հելն ես ամբյոն, ու ասես իշ դժվարությամբ ես դու հանդուրժում երկու դաշինքներին։ Հայոց հողը վապշե շատ շռայլ է, որքան նման աննասունը Թուրքի առաջ խոնարված։ Вообще դու ալենը նույն սենյակում եք խոնարված Թուրքի առաջ ու հետևից գրկված եք երկուսդ էլ։ Вообще մտնում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Որովհետև քրչի փալասները ամեն օր, ամեն աստծոր խնդիր ունեն ազգային ժողովից եւ իրանց աննասուն մամուլ կոչված եթիմի թուլություն հավաքածուներով, իսկ մինչև իրանք չհայանան ես հայերենով գեղեցիկ գրագետ իրենց մասին չեմ խոսելու, երևույթների մասին պետք է խոսել այդ երևույթներին հարիր, նկարագրող ճիշտ էմոցիոնալ ինտոնացիաները փոխանցող լեզվամտածողությամբ։ Այդ անասունություններում ձեր զադաչան այնա, որ հերթական, կեղծ, ֆիկտիվ օրակարգը բերեք դնեք, մի հատ հոխորտակ, ստերի մի ամբողջ փաթեթ բերեք լցնեք ու այդ փաթեթի մեջ կորի այն փաստը, որ դուք Հայաստանի, հայոց պատմության, ոչ թե Հայաստանի Հանրապետության, ողջ հայոց պետության ընթացքում թիվ 1 դավաճանական իշխող ուժն եք երբևէ, սաղ թագավոր, կաթողիկոս, եսի մեծ դինաստիա, սաղին տվել անցել եք։ Ձեր որակի ու մասշտաբի դավաճանություն, թրքամոլ, թրքասեր, թրքածին, թրքամետ, երբևիցե հայոց պատմության ընթացքում չի եղել։ Ու դրա փաստացի ապացույցը 75% Արցախն է կորած 9 շրջանով, Սյունիքի սրբագույն հողը իրա պիղծ, այն որ սևակի ասած և սև տարդ է պետք, որ մարմինների սև կեղտը կերես, այդ կեղտը թրքական, այդ թրիկական կեղտը, որ ալենի ոգու չչիցա ծնված, այդեղ է իրան սիմբիոզը, նավնոյ վալնի է, այդ ցեխն ու թրիկը մեջ էտ անասում, կող կրճում է Սյունիքի հողը, ասում է Սևանը իմն է, Տավուշը իմն է, այսարն իմն է, այստարն իմն է, ով դու կակու հիմար կակու, քանի եզի հայվան ձակ ունես դու։ Հիմի երկու ձակերին տվել է կակուն արդեն, ընդիմություն ջան, 3 տարի անցել է, տվել է իր երկու ձակերին արդեն տվել է, այս վերջին ձակն է մնաց է, Հայաստանն է, գնաց, այմտյան Հայաստան նիխտ, Արցախ նիխտ մնացել է Հայաստան, փոքր հայ, փոքր, այսքան, որ պրիցեպ է եղել, То есть մեծ հայքի համար փոքր հայքը Տիգրան մեծը իր կոկոլ աննասունի կարծիքով փոքր ուղեղով վերցրել էր ոնց որ ասենք մենք հասկացել ենք որ Արցախը պետքա որ փոքր հայքը պաշտպանես մեծ հայքին է պետք է որ փոքր հայքը այդ իր լեռնային իր այդ ամեն ինչով այդպես պաշտպանական սիրուն բան լներ ջոգում եք այսինքն այս աշխարհում մարդու համար
պրոստը կյանքում վժվայց անելու համար պետք է ճիշտ քարտեզ կարդալ իմանալ, հասկանում եք, որտեղից է փչում այն քամի, որից ի մեջ կսարում ասկվազյականում, ոբշե մեռնում եմ դրանից։ Ասել ախպեր, ընդ վերևը լիքը սարեր է, բաներ է, այնտեղ սենց սիրուն այդ սարերով փագենք այս պատուհանը, որտեղից կարա մեր վրա փչի։ Ու առաջին դարից մինչև հիմա բերե հասել է։ Հիմա մնացել է վերջին ձակը, մի հատ ձակ։ Մի հատ Հայաստան է մնացել։ Մի հատ։ Ուրիշ չկա։ Ոչ եթե լոսի, գլենդելի, կարտոլի, քթի են մնացած մանրամասների չափով ձեզ մի հատ եթիմություն տան ասես սաղ տեկեք ստե ապրեք ու դարձեք Վարդուշտյանների ու Բալոդյաների ու իրանց աննասուն դիվանների վրա լոշված ոչինչ չանող ու չմտածող պրոստը որոճող աննասուն ձակերի Այդ Հայաստան չի լինելու։ Եթե Ռուսաստանը սենց իրա մեծ щедрой душой ձեզ տա մի հատ չգիտեմ автономная область in the middle of nowhere, էլի։ Ու դու կտեղ դինի Արմենիա ռեսպուբլիկա վրան դրանից Հայաստան չի լինելու, որտեվ հայը Հայաստան մենակ կարազգա, եթե կա հող, որի վրա ինքը ծնվել է, ինքը այդ հողի հետ ինքը աշխատել է, ինքը տեղ ծնվել է, հասկանում եք։ Ծնվել է այդտեղ։ Արարատի փեշն ու արագզգետը իրար համբուրել են ու ծնվել է հայոց արիական մշակույթը ես դրա տիրոջ մամա թուրքի եթիմանասուններ։ Եվ որ իրա մտից կտրում ես, չկա իրա քրիստոնեական առաքելության իրականացման, հիմնական այդ գեղեցիկ ուղղա հայացա, այդ իրա տիեզերական, այդ ամբողջ վերաձևավորման, որը կոչվում է մարդկային եւ հոգեվոր էվոլյուցիա, այդ էվոլյուցիայի մեջ իր էլեմենտի փոքր մասի իրեն բաժին եկած փոքր առաքելության իրականացումը չի լինում, հասկանում եք, վերցրել այս աննասուն Էրդողանը Ղուրանը շուրա տվել, շուր տված Ղուրանով ասում է վсё, չկա հայ, չկա քրիստոնյա, չկա Հիսուսի երկրորդ գալուստ, այդ նշանակում է հաջորդ մարդկային էվոլյուցիոն կարևոր փուլ, որտեղ հասարակությունը մարդկային վերջապես հասկանում է, որ իրան 1000 տարի մնա вообще պատերազմներ պետք չեն, ինքը պետք է ապրի ազնվությամբ, արդարությամբ եւ այլն, ու այդ գործընթացում մենք մեր դերը ունենք։ Մենք ոչ թե ինչ-որ սրան էրա ֆորպոստն ենք։ Մենք համազգային, համաշխարհային քաղաքակրթությանը դեպի գժանոց գնալու, դժողքի գժանոցի հատվածը զբաղեցնելու ճանապարհին կանգնած, սթափեցնող միջոցն ենք։ Հետո որ հեքիաթների մեջ Այն որ սենց մեկը գնում քնած դժխույհի է դառնում, հետո մեկը պետք է գա համբուրի որ քնած դժխույհին առնանա, մենք համբուրին ենք, այս ազգը, այս աշխարհի համբուրին է, հասկանում եք։ Մեր Հայաստան աշխարհը դի պաչիկի տեղն է, ատերից աշխարհը օյաղանում է, սթափվում է, սիրուն բաներ է ուզում անի։ Ու այդ ամբողջ գեղեցիկ իմաստը արտահայտված չի թուրքական խունտայի, այս լուլունցին, ես հազիվ եմ ձեզ հանդուրժում, ստե կանգնել եմ, oh my god, սենց բան, էլի, my v-neck is a very big proof of that ու գրողը Սևջանը, դու շոնն ես դու այդ թուրքական սերիալից սա, գնա խաղը արա, գնա սերիալի մեջ խաղը, այս սերիալ են միմոս, դու էր մնացել, ինչ-որ ատենց, Հայաստան դաշինքի կամ չգիտեմ պատիվ ունեմ ինչ-որ բավ, դու էր մնացել, աննասունի թուլա, Ով եք դուք вообще, այսքան է ճիշտ, որ ծակից ես դուս եք է դու, հիմա փոխնախագահ պետք է ընտրեն, ասում եմ մենակ Իշխան Սաղաթելյանը պետք է լինի, ողջ ընդդիմությունը, այս է իմ կանդիդատը, այս ինչ մի սեթևեթանք, այս ինչ մի կեղծորակարգ ստեղծված, այսօր էլ այս խաղերով պետք է խաղանք, Լուլունա մի հատ խաղալիք, մի հատ խաղալիք էլ այսօր չէ վաղ է եկեք, Իշխան Սաղաթելյանին պետք է ընտրենք, դարձնենք փոխնախագահ Ու դրա համար ինչ սուտ ասես օգտագործեն։ Ասում են Ռոբերտ Քոչարյանը, էսա, այն ինչը այնը, վсё, այդ նշանակում է դուք իշխանության եք, անասուններ։ Հիմա ընդդիմություն ջան, մենք ձեզ են սիրելով։ Մենք այս ամեն ինչը հասկանալով, ուզում ենք իմանանք։ Այս հեքիաթը երբ է հասնելու են պահին, որտեղ հերոսը կտրում է դևի 7 գլուխները, բոլորը Որովհետև քանի այս ամեն ինչ ազգային ժողովում կատարվում է, ծրծամա տրվել
Այսպես կոչված խաղաղության պայմանագրի կմախքը չէ, որը պետք է ստորագրեն Եթիմի Թուլեն, որը երեք մտել էր պաշտպանության նախարարություն, իր տրզած հորմոնալ խախտումները ցույց տվող շիզիկի դեղերը արտացոլող, իր աննասուն երբևէ չծառայած, իր փորը, որը դաժե պապու արտակնոցում չի կարողանում, ֆորմիգա։ Այդ Եթիմի դիմաց Պնայում ինչքան դավաճան ստահակ, որ 20 տարի սխկված են եղել, Первый план դուս են եկել, ինչ որ Արշակ Կարապետյան, ինչ որ վաղո, ինչ որ անասունների հավաքածու, նստել են, ու այս Եթիմի Թուլեն գլավնի Եթիմ Ստրանի նստել է, ու ասում է, ակասևիցա, Հայաստանի շուրջ տարածաշրջանում շատ վտանգավոր իրավիճակը։ Հայաստանի շուրջ վտանգավոր իրավիճակը ստեղծվել է, երբ որ դու вообще ծնվել ես։ Դա դու թուրք ես։ Եվ այդ մեկ մարդը, եւ այդ մեկ արտակնոցային անցքը դու ես, Եթիմ, դու ես այս երկրի խնդրեմը, հասկանում ես, այդ ցակը դու ես, որտեղով, այդ is mood, որտեղ պետքա կլանվի հայոց լուսավոր հոգին, դու ես, հասկանում ես, ու քայլող ցակ ես դու։ Ուր ալեն կոտոշներով այդ մի հատ պաշտպանի այդ Եթիմ անասունին, սփյուռքի ձայներից, չի կարելի իրան հայոյել, բայրը չհայոյենք, որն հայվով ենք, այս շուկլուխ, որը մի հայոյենք, երկիրը սով ծախեր է, որը մի հայոյեմ, թուրքին մի հայոյեմ, նո, այս շուկլուխ, թուրքին արջև տուրով պացավ, Ռոբերտ Քոչարյանն է բացել, Հոյդանը բացել, Սերժ Սարգսյանն է, քուրական տեր աննասուն աշկելուց Եթիմ անասուն անցքն է բացել, ու մեր համար ամենամեծ պարադոքսը ոչ թե ժողովուրդը իրան անդիմություն ջանց, դա է պրետենզիան, որ դուք ասում եք ժողովուրդը բան արեց, ձայնը տվեց չգիտեմ, մեզ էլ դեբիլի տեղ չդնեք, կամ դուք սկսում եք դեպի ժամանակավոր կառավարություն տանող ճանապարհը քարտեզով աշխատել, կամ էլ շուտով այդ Եթիմների հավաքածուն Անկախ նրանից դուք ինչ կասեք, ոնց կխոսակ շատ հայրենասերեք, շատ ճիշտ եք ասում, ամեն ինչ որ ասում եք։ Բայց իրանք միևնույնն է, շարունակելու են, քան որ սրանք Էրդողանի քաղաքականության արգասիքն են։ Ուրեմն Էրդողանյան քաղաքականությամբ շարունակվելու է Հայաստանի կործանումը։ Էս է մեր խնդիրը։ Ու դուք իրանց այդ սեթևեթելով, դուք ոչ թե պետքա խնդիր ունենաք, որ մեզ ապացուցեք, որ դուք տիպը քաղաքակիրթ պայքարի չգիտեմ ինչեր եք, մենք էլ չենք հասկանում, մենք էլ անկաղաքակիրթ ենք։ Այսինքն այս նույն բանն է, որ հիշում եք 2 տարի առաջ ես այդ անասունին որ հայվան էի ասում, ձեզնից շատերինց գրում եք, ասում եք այդ հայվան բառը մի ասա, ինչ որ լուրջ մարդիկ են, իրանք այդ բառից չգիտեմ ինչ են, հիմա այդ լուրջ մարդիկ իրանք քրֆում են ավելի խիստ քֆուրներով, ու ինձ ասում են այդ հայվան բառը թույլ էր ասում, բայց արդեն ուշ է, իրանք այդ ասում են Արցախի 75% կորստից անց։ Ես ուզում եմ, որ մենք Հայաստանի կորստից 25 պակաս Իրան ասենք դավաճան հայվան կապիտուլյան Եթիմի շուն դնենք պատիտակ ու գյուլ ենք։ Սիրուն դա դատաստանից հետո։ Ով որ լեգիտիմության խնդիր ունի։ Որտեղ դավաճանն է։ Ապուշինն է։ Կապիտուլյանտների հետ ոչ մեկ սեղան չի նստում, ոչ մի բան չի բանակցում։ Ինքը անասուն է։ Դուք կարող ա դնգնակ այդ փոքր ճակատը բացել եք, այդտեղ խոսում եք, մենք է նայում ենք Էսյանեյան, բայց հասկանում եք, որ Այն զանգվածը մեր հասարակության, որը գալիս էր ցույցերում դուք նույն բաններն եք ասում, որը պրինցիպի մեզնից եք լսել։ Ու դուք ջոգել եք, որ սրանք են տրիգերները, էս է ճիշտ ձևը։ Դուք այդ հասարակությունը փոխել եք ժեխի սրդի այլոնաներով ու այլեններով։ Ձեր շեֆերը, չգիտեմ որ մեկը իրանցից, ինչ հիմնավորմամբ ինչի, վդրուկ հելավ ու ասաց ինքը գնում է ընտրության։ Դրա հիմնավորումը դրան արդարացնող ես լտրամաբանական չեմ լսել, չկա տենց բան, ոչ քաղաքացիական պատերազմի վտանգ կար, ոչ չգիտեմ լեգիտիմության խնդիր եք ու ոչ մի բան, ժամանակավոր կառավարությունը որպես իրավական գործիքակազմ ինքը կյանքի է կոչված, որ ոչ մի խնդիր չլինի, ոչ քաղաքացիական պատերազմի, ոչ բանի, ու Աստված տվե չի խնայել այնքան տնտեսագետ, իրավագետ, փորձագետ, գրողուսև ջանդամ ինչ ասես չունի զազգը, որ դրանով ասես մի հատ ժլեզն է, ասես մի հատ կամիտետ էր դնում, ու ալամ աշխարհին ասում էր ես լեգիտիմության խնդիր չունեմ, Եթիմի թուլեք։
Դուք լեգիտիմության խնդիր ունեք։ Ին վրա կան ֆոսֆորի բոմբերը թափեն։ Չգիտեմ, էս անեն, դու գաս sense բաներ, ոնց։ Ասես թե բա ես լեգիտիմ չեմ, որ դավաճան եմ գյուլել։ Այդ ոնց է Ադրբեջանի չեն ասում, իրավունք չունեք դուք են թվին էլ չի բեին գյուլելու։ Ալիևը դարավ լեգիտիմ, մենք դարձանք ոչ լեգիտիմ, էդ էլ է բայկա։ Հիմա թազը բայկա է այս բանը ապարոտ ֆռնում, այս շաբաթվա թազը բայկ են, հա։ Այս ընդդիմությանն եմ ասում, որ զզվցրել եք ձեր բայկեքով, օքեյ։ Թե բա հեսա Եվրոմիության 2.5 միլիարդը գալու է, մարդիկ կապրեն չաղ եւ բախտավոր եւ երջանիկ, ու դրա համար իրանք փողոց չեն դուս գա, ու դրա համար մենք փողոց դուս չենք անում։ Տիպը դուք ազգային ժողովում խեղճները բան սենց էլի։ Սիրիայում բամբյուշկեքի տակ ապրողները Եվրոպայից էլ Ամերիկայից էլ ամենտեղից էլ գումարներ ու ամենացած բաներ ստանում, բայց մեկը բունտ անում են։ Մեկը մյուսին չի խանգարիր։ Այս անասուն բաները որ հանում եք, որովհետև շեֆը որոշել է չգնա փողոցին, փողոցից եկածին փողոցով դուս հանելու, չի դզում։ Շեֆ ջան, պարոն Եսիմինչյան ջան, մեռնեմ ես ամեն ինչին որ դու արել ես եւ այլն եւ այլն։ Փողոցից եկածին, այս պարլամենտով չեք անելու, ինչքան չեք անելու, այնքան մենք ավելի խորն ենք իր պապու արտակնոցի պարունակության մեջ թաղվելու։ Ու դուք ձեր քաղաքակրթական ու սահմանադրած չգիտեմ ինչական բաները մեզ ապացուցելու չունեք, որտեվ մենք ձերն ենք, հասկանում ես։ Ոնց որ ժեղը կոկոլինն է, այտենց դեմոսը քոնն է, դու դեմոսին ասում ես չէ, դու ինձ պետք ես, գնում եմ օխլոս բերեմ, չես կարա ցավդ տանը։ Օխլոս նատոյի օխլոս, որ չի ջոգում դու ով ես ինչ ես։ Ինչ եք բայկ եք ստեղծում, դուք միջոց չունեք, փողոցով ես աննասունի տիրոջ մաման են բանից անելու, որ մենք լուլու չլսենք, ով է լուլուն վաբշե, ով է լուլուի վերևը նստած են աննասուն եղջերավոր աննասուն կենթանին, ով է այդ անասունը, ով ես դու անասուն վաբշե։ Ես ունենեմ հայոց պատմություն, ես ունենեմ Կարեն Դեմիրճյան, Վազգեն Սարգսյան, ես ունենեմ Շուշի ազատագրածներ, ես ունենեմ 130 տարեկան կուսակցություն, ես ունենեմ մի հսկայական պատմություն ու մեկ էլ եկան գասան 2021 թիվ, այն, որը բառաչում է, բոլորից բարձր, կչխակներով խփում է գետնին, բոլորից բարձր, կերածդ խոտ չի, այ անասուն։ Ու դուք հիմա ինքներդ տեսնում եք պարլամենտ մտնելուց հետո, որ կեղտոտվում եք, որտև երբ որ դու թուրքին ասում ես դու թուրք ես, ինքը դրանից կայֆ է ստանում, ինքը ստելուց կայֆ է ստանում, ինքը կարա հելնի ասի 10 տարվա մեջ Քոչարյանի բանը կառավարման 10 տարիների ընթացքում զոհվել է 700 զինվորներ, բայց մենք այն ժամանակ որ ասում էինք կառավարական առանձնատները դարձրեք բաներ, վերականգնողական կենտրոններ, ոչ մեկ դա չէր անում, հա, որ այնտեղ բացարձակ սուտ, այնտեղից էլ դուրս գան ասեն դուք անասուն չեք, կառավարման 10 տարիների ընթացքում 92 զինվոր է մահացել շփման գծի բաների պատճառով։ Իրանք 5000-ից ավել տղու գլուխ կերել են 15,000 հոգի հաշմանդամը, որը վերականգնողական ամբողջ է, ոչ միայն ֆիզիկական, հոգեբանական եւ այլնի կարիք ունի։ Իրանք 15,000 են, որ մենք գիտենք։ Քանի հազար անհայտ կորածա թիվ չեն ասում, ոչ մի բանի թիվ չեն ասում։ Հելել են ամբիոնից ու գոռում են։ Ու նստած է մեր գեղեցիկ ադեմ ընդդիմությունը։ Ու ապշած է, որ սրանք ակազվեցը այս մասշտաբի ստեր կարան ասեն։ Ակազվեցը այդ նոր եք բացահայտում։ Սպասում եք Հայաստանն է պրծնի, թուրքը գա մտնի, հետո նոր եք հասկանալու, որ իրանք անասունի թուլա էին։ Իրանք անասունի թուլա են, իրանք շատ ուրախ են, որ իրանք անասունի թուլա են։ Ու դուք պարլամենտով ոչ մեկի ոչինչ չեք սաստելու, չեք ներազդելու, որտև հետևը թուրքական ծրագիր է։ Ձեր թշնամին թուրքն է, իրանք թուրքի գործիքն են, դու ալեն, դու թուրքի գործիք ես հասկանում ես, դու թուրքի ամենասիրած գործիքն ես։ Դու են հայն ես, որով ինքը հայ է ոչնչացնում, հասկանում ես։ Նացիստական Գերմանիան կոնցենտրացիոն ճամբարներում հրեաներին ճնշելու համար աշխատացնում էր հրեա, նadzorщикներ էր դնում, հասկանում ես, ոնց որ Լարիսա, այտենց ռոժով, Լարիսա Մինասյանի գիտես չէ, այտենց նացիստի ռոժ, այտենց աշկարիկ աբիժնիկ տգեղ տհաճ, այդ աննասունից էր ինքը, որ իրանց տերերի սիրտը շահելու համար ավելի մեծ դաժանությամբ էին ոչնչացնում իրանց հայրենակցին, քան նույն գերմանացին։ Դու կոկոլեկե լուլու մուլու շմուլու
Ամանը դեսպան դարձած անգլերենի ուսուցչի, որ անգլերեն չգիտի նորմալ եթիմի թուլու է այդ աննասուն ռոժիս թափում է նացիզմը, այդ կակուծների հավաքածուն, դուք սաղդ, հասկանում ես, մեր ազգին գցել են համակենտրոնացման ճամբար, ու դուք սաղդ նadzորշիկներ եք։ Որ մեր ազգը մի կտոր սև հացի կարոտ մնալու համար, այսինքն իր տղեկին պետք է զոհի, պետք է մեռնի, պետք է ոչի բան չունենա, պետք է արտագաղթի, պետք է չկարողանա իր տունը կառուցի, ծերնակը բուներ հյուսում ու երկում ամեն անգամ բուն շինելից իր բույներն է հիշում, այս վիճակն է, կոդեն էլի է դարձրել, կոդրել են մեզ, որ մենք տենց ապրենք, ու երբ որ տենում է, որ քոնեման աննասունին, էրատուի պես եթիմուն, կոկոլի պես աննեսին կապիտիլեն եդիմի անգրագետ, կեղտոտ, զզվելի աննասունին, որ ձերը պետ է ստալի, ասում է սարը մի հատ է դուվերից խպիտող, վապշի այդ նույն բույնն էլ այդ նոր բույնը չկարողանա յուսի, քոնեման եթիմը, որ սաղ կյանք, եղել է ոչինչություն, դրուկ իրան զգում ամեն ինչություն, ու դու այսօր ազգային ժողովի գրկած ու թուրքի մեջլիսի անունով Հայաստանի Հանրապետությունը կոնցենտրացիոն ճամբարի վերածած որտեղ թուրք զորքն է անգալիս դու անում ես թուրքի կողմից քեզ սահմանված աշխատանքը ու կայֆ ես ստանում այդտենց եթիմ ես այդ սատկած անասուն ես ու ասում ես ես անում եմ որտեղ ես հայ եմ դու հայ չես հայը նա է ով 5000 տղու գլուխ ուտելուց հետո ինքն իրան կգյուլեր կսատկեր հասկանում ես Հայը նա է, ով լուլու ըլնելով կհասկանար, եթե լուլուն հայ ըլներ, որ ինքը քանի որ ճակ կլասի դերասանուհի է, որ սաղ կյանք ոչի բանի չի հասել ու չի էլ հասնի, որտեղ ինքը տաղանդավոր չի, ինքը դաժե աղանդի մեջ չի կարողանում տաղանդավոր ձևով աղանդավորի դեր խաղա, ինքը այդքան անշնոր է, որտեղ հայ տեսակը, եթե ինքը լներ կհասկանար, որ ինքը ոչինչություն է, ինքը չպետք է իրանց տնից դուրս գա, այդքան տղա զոհելուց հետո Թշնամին թուրքն է, բայց թուրքի առաջ դուր բացողը դու ես, լուլունա, մակունցնա, երեկով էր ձեզնից, Ռուբենը Ռուբենյան, ասում է Ադրբեջանը չի կարա Հայաստան ուզած ժամանակ մտնի, ում ուզած ժամանակ մտե Ադրբեջանը Հայաստան, անասունի թուլեք, հիմա, ընդիմության ոչ թե, նրանք ովքեր ազգային ժողովում խոսում են, իրանք շատ լավ են խոսում, շատ լավ էլ գործերները անում են, ես առաջնորդներն եմ դիմում, ու ես երբեք հույսս չեմ կտրելու, իմ մեջ որ գալիս գրում է կա, դու դեռ հույս ունես, որ չգիտեմ ինչ, հա, ես քրիստոնյա եմ, իմ մոտ հույսը չի մեռնում, բայց ես դալիկով իմ բան չեմ, չէ, դատարկ տեղը չի, չէ, հույսս։ Եթե չար ինչ որ ձևով իրանց հետ կարող է խոսացել ու այս վիճակում ենք ու չգիտեմ ինչ, ես էլ թող բարին էլ բարինը թող խոսա։ Որ հետո իրանք հաճույք չունենան ասելու, բա մենք չգիտենք, մենք չենք տեսնում որ թուրքը գալու է, մենք չգիտենք որ ստորագրելու է, լավ էլ գիտեիք։ Հիմա ձյաձյաներ ջան, ովքեր ունեք ռեսուրս, ձյաձյաներին եմ դիմում, նաև գտիմեմ Սփյուռքի շատ մեծ իշխանություն և ներաստեցության և միջազգային և Հայաստանի ներսը, աստեցություն, ներաստեցություն ունենալու ընդունակ գործիչներին։ Մեկ հատ հագահեղափոխությունը ինչ է որ չեք գնար կրբանիդ քիչ մփանալ։ Յանի 1 միլիարդ ունիք Թուրքիա ներտնելու համար, ասենք 5 միլիարդին 5-ը չունիք Հայաստան երգիրը Թուրքիա մաքրելու համար։ Ես պետք է այս խայտարակությունը նայեմ, որովհետև ինչ որ մեկը ձեզ ասել է, հա, այս շաբաթվա բայկեն Եվրոմիությունը 2.5 միլիարդ տալու է, մարդիկ կշտանան էլ փողոց դուք գիժեք, դուք անասուն եք։ Թուրքը մեկը գալու է ու էլի սպանի։ Թուրքը գալիս է, թուրքը եկել է, հիմա գնում է հաջորդ ստադիային։ Հեսա քրդերին մաքրելով ներքևից կամած վերև է բարձրանալու, ինչ եք անելու։ Ինքը մնա ինքը ստորագրի, հետո դրա վրա նոր ալիք բարձրանա, նոր մենք ցույց անենք, նոր մենք չգիտեմ ինչ, ինչի ռեսուրս չի թափվում, մարդկանց քարոզելու, որ սա թուրք է։ Ինչի է ռեսուրսը թափվում, որ դուք պրոստը ձեր ալիքներից ձեր կանդիդատներին առաջ տանեք Էսյանեյան, բայց չկա, այդ գյուղերում, քաղաքներում, աստառներ, Նիկոլը թուրքը, ակցիաներ չկա, դուք հասարակությանը չեք աշխատում։ Հտներ չեք ստեղծում, իսկ արևմուտքը ստեղծում է ու ներգործում է։ Այդ 2.5 միլիարդը ես իմ ինչ, ախպերասը դու 2.5 ինչ, I see your 2.5 billion, I raise it to 3, I raise it to 4, I raise it to 6, whatever it takes to free my homeland. Whatever it freaking takes, հասկանում եք տարբերությունը։ Դրա 2.5 միլիարդ
Գիտեք, այնա մեկ եկել ասում ես 3 միլիարդով ես իմ ինչեր եմ անելու։ Արա վեկալ եք մի հատ եթիմին մի հատ հավաքի կտեից մի հատ լտենամ։ Հետո նույն խոսացեք։ Հկների ցանցը պետքա բացեք ու ասեք թուրքը ոտի տեղ չունի Հայաստան ու պատմությունով ու իրեն ամեն ինչով հանդերձ ինչն է դրա մեջ անհասկանալի թե 3 միլիարդ դնողը անեց մի հատ խաղաղ սիրական խաղաղ դիալոգի ու չգիտեմ ինչ այնց նոր եզրույթներ ա գտել որը ես ցեղասպանությունը միջազգային իրավական նորմատիվով սաղ ուսումնասիրած մարդ ես դեռ չէի բացահայտել Հա, էդի չգիտես դու որ ես չգիտեմ, ես գիտեմ քո փողը այդքան է քոնը չի, ու այդքան էլ հայի փող չի, ու այդքան էլ հայանպաստ փող չի, ավելին ասեմ ինքը հայի դեմ գործող փող է։ Ուրեմն խես հայ արունից խոսում։ Մի հատ կոնցենտրատիվ ճամբարի նազորշիկը դու ես։ Քո ձեռնել ես Ալենի ձեռ ազգային ժողով են դրել որպես պետ, քո ձեռնել 3 միլիարդն են դրել որպես պետ։ Ու հայ դյադյաները նստել են լացում են, oh my god, Այս ինչը բերել է 2.5 միլիարդ դնելու է, հայերը էլ ցույցի չեն են, այն մյուս դյադյան, ես կազամ այդ աղջիկը խիա խոսում թող բան, oh my god, այս թուրքերի, բրիտանացիների եւ չգիտեմ ինչերի գործակատարը 3 միլիարդ առած գալիս է մեր հայրենիքի չգիտեմ ինչ, դու էլ բաց ես, դու քո 2.5-ն է, քո 3-ն է, քո չգիտեմ ինչն է, ես էլ 5-ը չկա, Այդ որ գալիս եք այդ աննասունի ձերը սխմացները, տերնեկյան բան, չիմ կարում անունները, կամ աֆեյան, մաֆյան, գրողզև ջանդամյան արա իսկականից։ Արա ձեր բիզնեսների տուալետի դուրը, եթե մի հատ ուրիշ լևի մարդ գիշերը արկելված ժամի եկավ ջարդեց, ձեր ազգուտակին կբրնեք, են բանից կանեք։ Աննասուններ, Հայաստանի դուրը Թուրքի առաջ բացածի հետ, եկել եք ինչ խոսակ։ Դուք միջոց չունեք, այնպիսի մի քարոզչություն տանեք գյուղերում, շրջաններում, դուք ավելի շատ վարկեր տաք, մարդկանց, դուք ավելի շատ, հենց հիմա փողոց անեք, փող չունեք, մարդկանց մոտիվացնեք, հետները աշխատեք, ուստի անենց անկապ, որ մարդը զգա, որ հողին իրանից ավելի ուժեղը կապված է, ինքը ամեն ինչը կտա դրա համար, Համար ես պատգամավորները ես երեխեքը ինչ է խոսան, այ այդ վերևի դյադյաները, հավի պես արա թխսկան հավի պես նստել եք ձեր աննասուն փողերի վրա, հանեք թապեք այդ աննասունությունը, չէ, օթապարուկը որ մի քիչ ավելի վերև բարձրանում, երկու ավազի մեջով հանեք կցեք, Oh my god, Եվրոմիությունը 2.5 միլիարդ է բերելու, լավ անելու թո բերի, դու 4 անի, 6 անի, Չգիտեմ որտեղից ես բերում, բայց սա կանալները ունեք, չէ, օրինակ Արմեն Սարգսյանը անենց կանալներ ունի, տատու քդի տակից անենց 6 միլիարդ կարա բերի, հա, դյաջ, այդ ոնց է Սորոսը բրիտանական գայի քդից անենց է ֆրծրեն անենց փողերաշինը հիմա սաղիս է շինում հանուն Իսրայելի ու մնացած եսի մինջեթի իդեաների, որ Բրիտանիայում արգելել են իրան այդ նույն տնտեսական գործունեությամբ երբևէ կրկին զբաղվել։ Բա դու ասում ես ես քվանտ, ես ֆինանսների աստված, բարա Ներկու միլիարդ ոնց ստերլինգը դու կպցրու հայրենիքի համար, ոչինչ, տադին մեծ է, սկլերոզել ունի, բան, ոչը տեղն է բերելու, ով վերցրեց եւ շարը կգցես բանի վրա, շարլի վրա կգցես։ Մեկը շարլից խեր չկա, տղեն է դառնալու։ Աննասուն նստել են, ասես լուրջ եմ ասում, թխսկան հավերի պես եկա դյաջեր, եկա գումաներով կարողությամբ, այս ես փեշերը, յուբկեքիցս գողացել են շկաֆիցս, այդ յուբկեկը հակել են, այս շուր են տվել այս այդ յուբկեկի տակ, բաներն են դրել, իրաց մլյարդներ ու նստել են վրան, ու ասում են, Աննա ջան, ես չեմ կարա գնամ կոնտրիվալյուցիա ֆինանսավորեմ, որովհետև Եվրոմիությունը 2.5 միլիարդ բերում, սենց չգիտեմ, Հիմի դու մլյարդատեր ես, թե մլյարդատեր չես, դու կարաս, թե չես կարա, հիմի դու կարաս լիքը բաներ պատծոր, դու կարաս չէ, բայց ես պտի ասեմ էդի բանը, որ չպտի ասվծվծվի, դյաջ ջեն, պտի անես որտենանք էլի, մենք ես իրում թամաշը նստենք, ես իքշմի, հիմա էլ ես մի բայկեն են հանել, ու գիտեք իշն է խոխմը, որ ասում ես երբեք բունդ բան ալի կեսյանեյան, նախ, նավսյակի, մի հոգի էտ ընդիմադիր պատգամավորներից էտ խեղճների, ուղարկում են ինտերվյու տալու, ասում է դե մենք, հա, ես հեռախոսի մեջ է, թե չի կկարդայի, անունը չեմ, anyway, ասում է մենք, եթե այս իշխանությունը, այս պարլամենտը եւ այս գործադիր իշխանությունը, կապիտուլյան դիեթիմը էլի, գնա հերթական հակահայկական քայլին, ապա մենք առանց շոուների, առանց action-ի, այս action բառն անգլերենով է օգտագործել, հա,
կգտնենք այնպիսի մի ձև, որպեսի կասեցնենք այդ process-ը։ Այն որ տղա ջան, ես 3 տարի այդ սաղ ձևերը սկանավի սաղ գիրքը լուծած աղջիկ, հա, 2 տարին է ցան բան տարիքս սուշում ուղեղ սկանավիով տրեյնինգ եղած մարդ, սկանավի տրենաժորի զալ գնացած ուղեղով մարդ։ Ես 3-4 տարիա նայում եմ այդ ճանապարհը, այդ ձևը, ու ես տեսնում եմ, որ փողոցով պետք է գնա։ Ուրիշ դեռ չեմ տենում։ Ու այդ սաղ կոնֆիգուրացիաները ձեզնից ավելի մանրամասն ու ավելի երկար ժամեր իմ կյանքից տրամադրելով թե հետազոտության, թե խոսելա ձևի, թե չգիտեմ, այդ սաղ ներկայացնեմ։ Չկա, էդ ինչ մի ուրիշ ձև ունեք, արդեն ածի գլուխը, որտեղ է ձեր ձևերը, որ ասում եք 3 տարի է, որ օգտագործել եք, չէ՞, որպես ընդդիմություն։ Ածի գլուխը թռել է, պնի գլուխը թռել է, ագնեին է հեսա всё вообще, սատկելու է։ Հա, կստացի, ագնեյում ուզում են Արարատ Միրզյանին բերեն դարձնեն արտգործ Քրիստոս կեփանայի։ Ես կմեռնեմ, էլի, որպես ռուսների կողմից ավելի ընկալելի, որ really? No. Anyway, ագնեի գլուխը գնում է, բնեի գլուխը այն բանից աղի գնացել է, բան չկա տակը, всё, բրծավ։ Ու դուք հենց ինձ ուզում եք ապացուցեք, որ Աննա ջան, մենք ունենք ուրիշ ինչ-որ մեթոդ, ո՞րն է այդ մեթոդը։ Այն որ սեպտեմբերի 27-ից առաջ զանգում է ասում են խնդրում եմ գնացեք ցույցերի, գնացեք հանեք դրան, գնացեք ոչմ հավաքեք 1000 կոնկրետ կռված բան տղամարդ չկա Հայաստանում, կորել է։ Շրջափակեք այդ շենքը, որտեղ զղթկվում է։ Իրան ոչ արիր, որովհետև են 5000 պլյուս տղեկը այլևս չեն ուտում, չեն խմում, չեն շնչում, չեն քայլում մեր փողոցով։ Կոֆե չեն խմում, երգ չեն երգում, իրանց ընկերուհիներին չեն տեսնում, լիքը երեխեք չեն ծնվելու, չէ՞։ Այսինքն այս կապիտուլյանտ եթիմը արժանի չի, չէ՞, շնչի այդ քաղաքում կոֆե խմի ու չգիտեմ ինչ, եթիմա, չէ՞։ Ոչ թե Ղարաբաղի եթիմի ասած, դե մենք չենք դավաճանել ամբողջ աշխարհը մեր դեմ կռիվ եկել, աննասուն։ Գիշերները տնի դուրերը մի փագի, դու կնիկը, вообще հանեք դռները պատուանները գցեք են յան, ախրանայինը հանեք գցեք են յան, ու դες գնացեք քնելու։ Դու ու այդ կապիտուլյանտ աննասուն հետ եք արել Հայաստանին, դու լուսամուտ ջարդել եք, բրախել եք, ու երեք էլ պարլամենտում այդ ձեր աննասուն քպայական մի հատ աննասուն ոչ լոտուհի, հելը կանգնել ասում է ժողովուրդը մեզ ընտրելով, ընտրեց ժողովրդավարությունը եւ ոչ թե անվտանգությունը։ Այդ ամր դասական, սորոսական տրեյնինգի բանը։ Այնտեղ որ այս անասուններին բերում են տրեյնինգի, որ մի հատ Եվրոպայի գեղցուց տան, էլի, ասենք ինչ որ Վարշավայից, այնտեղ չգիտեմ 400 կիլոմետր հեռավորության վրա զետեղված, ինչ որ ժամանակ գերմանացիները դա փրշտացել են, այդ փրշտացած տեղը երկու աստղանի հոթել ա ծնվել, կողքին մի հատ գեղի շկոլ, վրան գրած ունիվերսիտետ, հա, այդտեղ եկել են ժողովրդավարություն սովորելու, դեմոկրատիա, հին հունական, եկել են այնտեղ գեղերը, Պոլոնիայի, այդտեղ բան սովորելու։ Այնտեղ ասում են երեխեք ջան, ձեզի բմբուլ պետք չի։ Այս մատ մարիխուանան քաշածա, այն ոնց որ հաշիշիմներին էին անում, այն իսլամիստ ջիհադիստներին բան չէ, տենց այն տրենիրովկա մատ, մինչև հաշիշի չեն քաշում, Ղուրանը չէր սկսում էլի, բանը ցիտել, այդ իմամը իր ուզած ձևերի, այս եթիմուհիներին տանում են ընդ են քաշեցնում, այս Զարաբատոյան բան, էսյանեյան, հա, ու սկսվում է սպեցէֆեկտները։ Այդ դոզայից ասում են ձեզ անվտանգություն պետք չի։ Բանակը դա որևէ մեկին ոչ պետքական երևույթ է։ Ու вообще, եթե դու կին ես, քեզ պետք է ամուսնանաս, երեխա ունենաս, вообще տուն պահես, вообще sense քեզ պետք է քո ուղեղը։ Եղիր անուղեղը, հավ, եղիր առատու, բաց եղած չեղած տալամ աշխարհի առաջ, որտեղ քեզ անվտանգություն պետք չի, քեզի բմբուլ պետք չի։ Դու կապտամազի գեթիմուհի ես։ Դա Ով ասել, որ ժողովրդավարություն ունենալու համար դու պետք է անվտանգությունը զոհաբերես։ ԱՄՆ-ը դե ասում եք, չի, ամենաժողովրդավար երկիրն, ամենը դիսպանիա, эти пусть катапульт, алила муса, հա, այդ ժողովրդավար երկիրը խիա, սաղ աշխարհով ամեն փրշտելուց 15000 ռազմաբազա է ստեղծվում։ Հետո Թուրքիան, որ հետ ուզում եք խաղաղասիրաբար ապրեք, ասում եք Թուրքիան առաջ է դիմը, մենք իրանց հետ ուզում ենք ապրենք, Թուրք ուզում էր մեր հետ ապրել, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը չէին թողում, իրանք քխեն, հա? Իրանք ուզում էին մեր հետ ապրեն։ Այդ ո՞նց է հիմա Թուրքիան ձեր հետ ապրելու փոխարեն, հիմա ինքն էլ ձեր ասելով ազատ, ավելի զարգացած երկիրն ենք հավես անդե որ գնում ենք հանգստանում ենք բան, այս չայը սենց բանը հատուկ սինիներով են բերում, վազելով են բերում Մեսյանեյան, հայ ժողովրդավարությունը ձեր համար, հա, հոթելներում all inclusive է, անդե գնում ես, ես զղտկվում են, զղտկվում ես, զղտկվում առավոտից իրեն զղտկվում ես, գնում ես այդ ծով այդ փող ես տալիս, հա? Այդ ամեն ինչին, որ հայկական է եղել, պրինցիպի, դեբիլ ես, այն ինչ որ քոնն է, դու չպետք է փող տաս, որ քոնը օգտագործես, տանգով պետք է մտնես։ Այս անիմն ես, կանիմն է, anyway։
Այդ անասունությունները դուք որ ժողովրդավարությանը շփոթել եք, ու հիմա Թուրքիա եկե մտել է, հիմա կենտրոնական Ասիայով Աֆղանստանով բանում ռազմաբազաներ է ստեղծում, բայց ոնց որ ժողովրդավար երկիր է, բայց ռազմաբազաներ է ստեղծում։ Հա, Արցախը եկավ, գրավեց, Արայք Հարությունյանի գլխին բեսպիլոտնիկները թափեց, Արայք Հարությունյանի դավաճանության հիման վրա, որովհետև դու դավաճան յեթիմ ես, որովհետև դու ես մաս ունեցել նրան, որ հոբ համակարգերը դեակտիվացվեն թուրքերի կողմից, որ թուրքի դրոնը կարողանա մտնի։ Ու դրա համար դուք հիմա տանում եք խոսակցություն, տիպ ինչի դրոններ չունեիք առաջ բան, ինչի դուք դրոնի դեմ դրոն եք անելու։ Ոնց որ մեր տանկերն եք թամթազա, մեր ամբողջ բայեպրիպասները թամթազա պրոստը տվել եք Թուրքին, դագդիգական նահանջ անելուց, այտենց դրոններն եք տալու։ Աննասուն եթիմ, բա հոբ համակարգը ինչի համար էր դրված, որ սատկասներ, չէ։ Դու էրատուն սյամոն մամոն գրողուսև ջհաննամները հոպերի տեղը տվել եք թուրքերին, սիրուն նավոճիկությամբ եք է ոչնչացրել, հետո դրոնները թափել են, ինչ միարա։ Լավ է ժողովրդավարությունն է կոչվում։ Ով ասը որ պետք է ժողովրդավարություն հասնելու համար, կառուցելու համար դու պետք է անվտանգությունից հրաժարվես, եթե հակառակն ապացուցված, ինչքան երկրի անվտանգությունը հզոր է, այնքան ավելի ներսում սոցիալ-տնտեսական արդարություն է հաստատվում։ Էտա դեմոկրատիան, դեմոսի իշխանությունը։ Եկեք իմ մոտ տրեյնինգների, ձրիա, անասուններ, պրոստը չկա ոչ մի հյուրանոց։ Էսա հյուրանոցը, ուղեղներդ պետք է զորտակ, բայց էս պետք չի։ Չկա այդ ժողովրդավարությունը, ոչ մի բանը չկա։ Հիմա դուք մտել եք պարլամենտ, ասում եք ժողովրդավարություն ենք խաղում, որ ինչ։ Այդ երեխեք ինչ են, իրանք գնալու են խոսան, 2 կրակի արանք, 3 կրակի արանք։ Մեկը դուք որ չեք ասում ոնց գնան գործողությունների, չեք ֆինանսավորում այդ process-ը, մեկը այդ եթիմի թուլա թուրքերը որ սաղիս են վրա տալու, մեկը իրանց արևին արտախորհրդարանական եթիմի թուլա Սորոսի վճարած բաներն են, ամերիկացի թուրքերի վճարած արտախորհրդարանական յանը ընդդիմությունը։ Իրանք մնում են կրակի մեջ։ Կուսակցության նվիրված առաջնորդների նվիրված մարդիկ են սաղ բանը գնալու իրանց վրա։ Սաղ զիբիլը սաղ թափվելու է իրանց վրա, կավության նոխազ իրանք են դառնալու։ Ու ոնց օրակարգը վերևից գալիս է, այտենց պետք է խոսան, պետք է շալակեն։ Այդ դուք չունեք կոնտրիվալյուցիա անելու, չջոգի։ Ու ես ամեն անգամ ձեզ եմ դիմելու, ես կարող եմ քննադատեմ իրանց ինչ-որ խոսքեսյանեին, բայց դուք շեֆերն եք։ Այդ դաշինքների մեջ մտնող կուսակցությունների ղեկավարներ, որ ձեր տրամադրության տակ լուբոյ որակի քանակի չափի ռեսուրս ունեք։ Եթե դուք չեք անում, այդ մեծ զարթոնքը ու դուք փող չեք գցվում, Եվրոմիություն գալի 2.5 միլիարդ դրամ տակներ եք անում։ Միանգամից հրաժարական գրեք դուս եկեք դաշտից։ Այդ կուսակցություններն հանեք ազգային ժողովից, ախպեր գնանք, գոնե արժանապատվությամբ գնանք, մեռնենք, պրծնենք, սաղից էլ։ Այ քեզ բան։ Հիմա Եվրոպացու 2.5 միլիարդ դարձավ եսի ինչ։ Ուր է փողոցային պայքարը։ Ու գիտեք ինչ է տարբերությունը, որ փողոցային պայքարը պետքա լինի 100%-ով նպատակ դրված։ Այդ անասունը որտեղ զղթկվում է, իր անարժան անասուն արտակնոցային բերանով, այ հենց այդտեղը շրջափակել, ուլտիմատումը դնել ու չհեռանալ ոչ միտեղ, մինչև ինքը դա չանի։ Ու չասե ռուսը չթողեց, այս ինչը չթողեց, մամաս չթողեց իջնեմ հայը տաղկվոցի խաղան, բա։ Հերիք արա։ Հիմա ես ասենց խոսում եմ հելնելու եք ասեք ինչ է այդ աղջիկը, խո ինքը չգիտի մենք ինչ թափով տղեկ ենք։ Ես կտնեմ դու թափով տղա ես, եթե դու մի հատ այդպես որոճացող անասունի հանես դաշտից մաքրես։ Մնացած այդ բայկի ու քեզ չթվա որ ես այդ անասունից ինչ որ թույլ մեկնեմ, ինձ կարաս ինչ որ բան հաթաթատաս, այն եթիմի բերանը հələ չփագած։ Այ քեզ բան, հավաքեք այդ անասունին, 1000 հոգով հավաքվեք, դաշնակցություն ջան, այն որ դատախազության առաջ իմիտացիա եք արել շենքներ խուժելու, այս անգամ եթե իմիտացիա չանեք իսկականից մտնեք, իսկականից։ Այդ ժամանակ բեկում կլինի քաղաքում, այսինքն դատախազություն ոչ թե գնաք դատարանում դատախազության դեմ բան տակ, հայց տակ, որ ինչու դատախազությունը նրանց չի բռնում, ասին դատախազության վրա դատարան եք բերում, բանի, Ջիհանգիրյանի դատարան, դուք Հայաստանում գժում եմ էլի, այլ, Եվ որ դուք այդ կորիզով 5000-ից 10000 հոգի, 1000-ից դուք վատանում եք, դա քիչ է, չի փավեր, 1000 հոգին չի փավեր, դաշնակցությունը տղեկ ջան, ձեզ չեմ ասում, նրանց ովքեր որոշումներ են կայացնում, հոս հոն քիչ մնալ հոն, այդ հոս հոն քիչ մնալ հոն որոշում կայացնողներ ջան, մտնում ես մի հատ շենք ես վերցնում, բեկանում ես մտցնում, շուխուրում գնում քաղաք, Հայը արտնանում է, և որ դուք ամիսները ոչի բան չեք անում, և որ դուք հկծի վրա մարդիկ որ ձու են շպրտում, դուք այդ չի կարելի ձու շպրտել հկծի վրա,
Մարդը ցույցի դուրս չի գալի, որտեղ խեմ դուրս եկե ցույցի, եթե դաժե ՀԿՑ-ի վրա Հունաստանում մոլոտով են շպրտում, ես դες ասեմ։ Ու Հունաստանի ՀԿՑ-ն ընդունում է, որ դեմոկրատիան դա մի բան է, որտեղ երբեմն քո վրա մոլոտով է շպրտում։ Որտեղ դու քո գործը ճիշտ չես անում։ Դա դեմոկրատիան։ Главное, որ այդ մոլոտով չի շպրտվի թուրքական ֆինանսավորումը, բանը, բնիկ հունական ակունքներ ունեցող մոլոտովը լինի, շիշն է, շշի մեջին է, կրակ վառողն է, կրակը, в общем, լուցկին է, որ այդ կրակը վառվում է։ Թուրքական չլինի, ռուսական չլինի, ախպեր ջան։ Դուք այդպես բան արել եք, ուզեն ժողովուրդը չի եկել, դուք երբեք վիզ դրած նպատակ դրած գնացեք, որ այդ աննասունին հանեք այդպես լարեք։ Չի եղել, որովհետև վերևում այդպես որոշում չի եղել։ Այդպես մեկ միաբանված որոշում չի եղել։ Հավատացեք, եթե որոշումը կայացվի, միջոցը տրամադրվի, այդ լալիքա։ Հիմա հարգելի միլիարդատեր դյադեր եւ դյադերին առընթեր ծոծեր պաշտոնական եւ ոչ պաշտոնական։ Եթե ձեր մեջ այսքան թքամիք չայ կա։ Ես ասեմ, որ ցեղասպանության վրա ձեռքեր լվացած հայ գործարաններ անցած դարի Այդտենց էլ երջանկությունը ես իմիջ չէին գտել ու հատկապես Թուրքիայում իրանք իրանց տեղը չէին գտել լավագույն դեպքում իրանց հարստահարել էին։ Ձեզ էլ են հարստահարելու։ То есть ոչ միայն մի քիչ հայելն եք, այլ մի քիչ ձեր քյարը հերանեկարային ձևով կարող եք հասկանալ։ Դուք կջոգեք, դուք որ ոչ թե ինչ որ բարեգործություն եմ անում, տենց մարդիկ կան, որ ասում են ես բարեգործություն եմ անում։ Ես okay, կոնտրիվալյուցիա բան այդ մի քիչ այտենց tricky business բան, բայց դες ես ինչքան բարեգործություն եմ անում։ Այդ բարեգործությունից անում էին նույնիսկ հայերը այն ժամանակ, երբ որ թուրքերը վիզ դրած հայերին կոտորում էին մի դար առաջ։ Դրանից ոչ հայերը փրկվեցին, ոչ էլ իրանց արած բարեգործությունը արդյունքներ տվեց։ Մեկը կոտորածը եղավ, հողենը կորցրեցինք։ Բարեգործությունը դա մի բան է, որտեղ դուք հայ ազգին անում եք բարություն, թուրքի յեթին թուլից ազատելով։ Ուրիշ ձեր բարեգործությունը մտցրեք ձեր համապատասխան տեղերը, որովհետև դա մեռած է ի սկզբանե։ Դուք մարդկանց անվտանգությունը դրանով չեք ապահովում։ Եթե մարդը անվտանգ չի, ինքը չի կարող ժողովրդավարություն կառուցի կամ ձգտի դեպի ճիշտ պետականություն, որովհետև ոչ մի բան չի մնացել, որից կարելի է պետություն սարքել։ Ու դուք մի ինքնասփոփվեք, որ յանամ դուք բարեգործություն արեցիք, ուրեմն սա օքա։ Չկա տենց բան։ Դուք կարող եք եսի միջ փորձեք ստեղծեք, մի հատ եսի միջ թույն կենտրոն բան էսյանեյան, մեկը տենակ հաջորդ օրը թուրքը եկե վրան դրոշը դրելա, ասում вообще-то էս քո ստեղծած էս բանը ես ուզում եմ սարքեմ նոր գարադոկ իմ բանը իգիլական հարեմի համար։ Իրանք լիքը երեխեք են ունեցել, ապրելու տեղ չունեն։ Ուսախ թուրքերեն աստեղ լնելու, հա, բանը, մի հատ էլ խնդրում եմ, մինչ այն որ ես քեզ կհարստահարեմ կգլխատեմ, մի հատ նեղություն քաշի, մի հատ մսկիթ կառուցի, կամ եթե չես ուզում, ախպեր ես բան արա, արտարապետական ձևեզ եկեղեցու փոխի մսկիթ սարքի, որ այդ հարեմացուները իրանց ճժերի հետ կարողանան գնան այնտեղ աղոթեն, մաղոթեն եւ այլն։ Էս է ալնելու։ Մենք ամեն օր այս ենք տեսնելու ու ես ամեն շաբաթ ձեր թմերից ինչ որ sense անասուն արգումենտ եմ լսելու, երբ որ մենք ձեզ ասում ենք ինչի չէ գնում կոնտրիվալյուցիայի, դուք ինձ կարող եք թվարկեք 16 հատ անասուն արգումենտ, թե ինչի դուք չեք կարող մի հատ տառական սպանեք։ Դիխլաֆոսի շիշի կափարիչը բաներ եղել, այն որ sense բանը չի կարող բացեի Վրան այնտենց կլեյ մնացել էր, հետո կափարիչը բացում ենք, տալիս ենք ձեռները։ Հա, այն փչիկը որ սխում ես որ սպրեյ անի էսյանեյան, էդի մի քիչ ստեղից եկել է, հիմի էդի վերից ընկել է, հիմի շիշի մեջ դիխլաֆոսը կա, բայց փչելու բան չկա, ինքը պրոստը պլաստմասի sense մի հատ բան է, անունը ազգային ժողովում հայկական փոքրամասնության շահերը ներկայացնող փոքր 33 հոգանոց խումբ։ Ու չեմ կարող ախպեր, շուրան տալի շիշը, դիխլաֆոսը չի գալի մեջից բան, չգիտեմ ոնց փչեմ։ Լուրջ եք, ձյաձեր, Մենք գուսակցություն Really? Դիխլաֆոսի վիրի պլաստմասի բան չեք կարող, փոխեք շփեք 73-ին սատկի։ Սաղց պետքա ձև տանք, որ երկրում արշալույսներն այստեղ խաղաղեն, թուրք չկա, հող կորցնելու վտանգ չկա, սա օքեյ է, զեն բուդիզմ ախպեր խես չղայնացած խոսում, քուրջան, հանգիստ խոսա, հանգիստ եմ խոսում, թուրքերը գալու են, սաղին են բանից անեն, ձայնի տոնայնության փոփոխություն ինչ-որ բան ձեզ տվեց, Եթե դուք քծիպ սատկում եք, դուք սեփական հայրենիքը փրկելու միջոց չունեք։ Չեք ուզում փրկեք։ Մեկը լավիրովեցի անում, որ թուրքը գա այն գրզոն, որ այսքան անասուն ձևի, ականջից ականջ լոշտը ժպիտեր դեմքին դրել, Instagram-ում էլ ուզում էր ինձ հետ բանաներ, հետևեր իմ արվեստի չգիտեմ ինչը, բլոկ եմ գցել։ Ստեյ հաշիվները դել ասա ֆեյք են, բլոկ գցեմ, ես թուրքեր հետ գործ չեմ անում, անասուն, ես թուրքի մեռաշ եմ, եթիմ, ես մշեցի եմ։
Այդ դեպի թուրքական վիլա է տանում։ Այս նրանք էլ դրել մոմ են վառում, սաղ ուզում են ռուսական գուբերնիա դառնա, որ մոռացեն Ռուսաստանին հարցնեն, դու вообще թազա գուբերնիա ուզում ես, չես ուզում բան էլի։ Ու սաղ շարքցում են Ռուսաստանի մեջ, սաղ այս բոլորը։ Այսինքն աննասուն վիճակ է։ Ու սաղ իրար միս են ուտում, ու սաղ պարակցված են, ու կա մենք կայուն փաստացի ճշմարտություն, որ մենք հիմա գտնվում ենք թուրքական օկուպացիայի ներքո։ Սաղս։ Ու իրան հանելու ամենակարճ ու արդյունավետ ճանապարհը թուրքական խունտայի մամն այն բանից անելն է։ Ու ոչ չերես պարլամենտ։ Այսինքն ամեն օր մենք նայելու ենք, կդառնա Իշխան Սաղաթելյանը փոխնագա, թե չի դառնա։ Հետո կդառնա, այսինչ օրենքը կանցնի, թե չի անցնի։ Անցնելու է։ Ամեն այդ բանի վրա թուրքը մի 2 մետր էլ առաջ գալի, մի 2 մետր էլ առաջ գալի, պրծավ, եկավ ասավ Երևան, իրանք հələ նստած ինչ են, բյուզանդական բանը չէ, the Byzantine argument։ Ինչի հիման վրա այն ժամանակ թուրքերը Կոստանդինոպոլիսն են գրավել, նույն վիճակն է։ Նստած բան են անում, քննարկում են, թե ճիշտ քրիստոնեությունը որն է, որ իկոնաներ ելնեն, թե չլնեն, շատ իկոնաներ ելնեն, նոր սրբեր ելնեն, թե չլնեն, եթե կան, իրենց առաջ աղոթել, թե չաղոթել, այս դիբատների մեջ են, ու սաղ իրար միս էին ուտում, սաղ արևելյան եկեղեցին իրար միս էին ուտում, թուրքը եկավ, դարպասը ջարդեց, ասաց, в общем, не спорьте, աղջիկներ, երկուսդ է ճիշտ եք, երկուսդ էլ իմ այսինչն է, հարեմիս զարդերը կլնենք, всё։ Հիմա նույն բանն է ալնում։ Հիմա մենք պետք է անդիմություն նայենք, ինչ որ, չգիտեմ, եթե մի թուլա թուրքերը, որ իրանց ասում են այսօր եղջերավոր ասում են ես հայ եմ, անասուններն էլ իրանց անասունությունը պետք է անեն, մենք այդ պետք է նայենք քննարկենք, հետո թուրքը գալու է, մտնի Երևան, всё, պրծավ։ Կամ լավագույն դեպքում ռուսը կարող է գա։ Իտո մի գարանտիա, ինքը լրիվ ուրիշ գեոքաղաքական շահերի կիզակետում է գտնվում, որի մասին ես առանձին լայվ կանեմ կամ պրեզենտացիա շաբաթ օրը։ Բա ձեր ուղեղները ուր է, ձեր ջան, ձեր ուղեղները, ձեր զենքերը, ձեր ձեռքերը, ձեր մտքերը, ձեր եսի ինչ է։ Որ երկիրն էլ, որ ձեզ ճնշելուց լինի։ Թողեք, մի քիչ տվեք, ոչինչ տվեք, երկիրը ազատեք։ Հետո ավելի շատ եք վերցնելու, տեսեք Ալիևը ինչեր է հավաքում։ Սաղ ձերը կլինի, սաղ։ Кто не рискует, тот не пьет шампанского, в общем, այս բայկեքը, այս ազգային ժողովական, չգիտեմ ինչ էսյանեյան, մեզ մի ծախեք, որպես սենց ազգափրկիչ գերկատարյալ զենք, ինքը դրանից չի, ինքը դաժե զենքի, ինքը դաժե 10%-ով կրակող Իսկանդեր չի, ինքը դաժե 0.00001%-ով կրակող Իսկանդեր չի, ինքը չի կրի, ինքը, в принципе, չկրակող է, այնպես որ այդ մարդկանց, որ դուք ազգային ժողովում դրել եք, you put them on spot, էլի, այդ է ճիշտ չի ձեր կողմից Ոս անդադ դիմելու եմ ձեր ռեսուրսին, որ ձեր ռեսուրսը օգտագործեք հանուն հայրենիքի ազատագրման։ Այսքան բան։ Մերսի, որ լսեցիք, այսօրվա լայվներ, ես կացի հաջողություն։